Քվեարկության հետ դրվում 2022 թվականի ապրիլի 1-ին գումարված ազգային ժողովի արտահերթ նիստի օրակարգի հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը Վարման Կարգով Գեղան Մանուկյան։ Հարգելի հայրենակիցներ, քանի որ Ալեն Սիմոնյանի կողմից հնչեց հայտարարություն, ուզում եմ տեղեկացնել, որ նրա ասածը իրականության հետ կապ չունի։ Ընդդիմադիր պատգամավորներ Ասպրամ Կրպեյանը եւ Հայկ Մամիջանյանը քննարկմանը չէին մասնակցում, քանի որ Մեծ Բրիտանիայի խորհրդարանականների հետ հանդիպման են եւ բարձրաձայնել են հարցեր։ Եվ ողջ աշխարհով Հայաստանի եւ Արցախի շուրջ տիրող իրավիճակը ամեն օր բարձրաձայնում են դաշնակցության հայդատի հանձնախմբերը, գրասենյակները։ Եվս մի կարևոր բան, մեկ ամիս առաջ Հայաստան եւ պատիվորեն խմբակցությունների կողմից եղել է նախաձեռնություն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների ազգային ժողովների միջև համագործակցության միջ խորհրդարանական հանձնաժողովի արտահերթ նիստ գումարելու։ Մեկ ամիս շարունակ Հայաստանի խորհրդարանի ղեկավարության տարատեսակ պատճառաբանություններով այդ նիստը դեռ չի գումարում, իսկ այդ նիստը շատ կարևոր է նաեւ Արցախի մեր գործընկերների համար, որի մասին նրանք նաեւ բարձրաձայնել են օրերս Հայաստան խմբակցության պատգամավորների Ստեփանակերտ այցի ժամանակ։ Վարման Կարգով Արծիկ Մինասյան։ Նկատի առնելով, որ մի քանի անգամ հնչեց թե պարոն Ռուբինյան ձեր կողմից ձեր առաջարկը, եւ թե նաեւ խմբակցության ղեկավար, Հայաստան խմբակցության ղեկավար պարոն Անյանի կողմից ներկայացված առաջարկը, որ խորհրդարանի ողջ կազմին ներկայացվի ստեղծված իրավիճակի վերաբերյալ տեղեկատվություն եւ քննարկում իրականացվի, հուսով ենք 20 րոպեում հնարավոր կլինի հստակեցնել դա, եւ առաջարկում ենք 20 րոպեն մեջ։